Աշխարհում կորոնավիրուսի վարակվածության դեպքերը ապրիլի 18-ի ժամը 15:30-ի դրությամբ կազմել են 2.263.052, որից 154.827-ը մահվան ելքով, իսկ ապակինվածների թիվը կազմում է 581.161. Աշխարհի շատ երկրներում կորոնավիրուսի հայտնաբերման համար թեստավորումներ են արվում, թե որքանով են դրանք արդյունավետ և որքանով են ցույց տալիս իրական պատկերը, խոսում են թվերը. Եվ այսպես, կորոնավիրուսով վարակվածության դեպքերով առաջատար ԱՄՆ-ում, որի բնակչությունը ավելի քան 333 միլիոն է, վարակի առաջին դեպքի գրանցումից մինչ օրս իրականացվել է 3.579.797 թեստավորում։ Վարակվածության ցուցանիշով ԱՄՆ-ին հաջորդող Իսպանիայում, որի բնակչությունը ավելի քան 46 միլիոն է, իրականացվել է 930.230 թեստավորում, 60 միլիոնից ավելի բնակչություն ունեցող Իտալիայում 1.244.108, 66 միլիոնից ավելի բնակչություն ունեցող Ֆրանսիայում 463.662, ավելի քան 83 միլիոն բնակչություն ունեցող Գերմանիայում 1.728.357, մոտ 146 միլիոն բնակչություն ունեցող Ռուսաստանում 1.831.892, մոտ 42 միլիոն անոց բնակչություն ունեցող Ուկրաինայում 52.534, 84 միլիոնից ավելի բնակչություն ունեցող Թուրքիայում 558.413, մոտ 84 միլիոն բնակչություն ունեցող Իրանում 330.137, մոտ 3 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանում 11.796, մոտ 4 միլիոն բնակչություն ունեցող Վրաստանում 5.027, 10 միլիոնից ավելի բնակչություն ունեցող Ադրբեջանում 86.607 թեստավորում։ Ըստ վերջին տվյալների ԱՄՆ-ում գրանցվել է կորոնավիրուսի 710.272 դեպք, Իսպանիայում 190.839, Իտալիայում 172.434, Ֆրանսիայում 147.969, Գերմանիայում 141.397, Ռուսաստանում 36.793, Ուկրաինայում 5.106, Թուրքիայում 78.546, Իրանում 80.868, Հայաստանում 1.248, Վրաստանում 385, Ադրբեջանում 1.340. Կան երկրներ, որոնց դեպքում որևէ պաշտոնական հարթակում ընդհանուր թեստավորումների թվի մասին որևէ տվյալ չկա։ Օրինակ, վարակի տարածման երկիր հանդիսացող Չինաստանը, որտեղ մինչ այս պահը գրանցվել է 82.719 դեպք, թեստավորման քանակի մասին որևէ տվյալ չի ներկայացրել։ Թեստավորման թիվ չներկայացրած երկրների թվում են նաև Մոնակոն, որտեղ գրանցվել է 94 դեպք, Լիբերիան 76 դեպք, Եմենը 1 դեպք, Աֆղանստանը 933 դեպք, Քուվեյթը 1751 դեպք։